Հրաշք աղջիկներ եւ կանայք։ Սովորեք իրար հետ ընկերություն անել։ Ինչքան շատ ընկերուհի ունենաք, այդքան շատ էներգիա կունենաք։ Այդքան հեշտ կլուծեք ձեր կյանքի բոլոր խնդիրները, հավատացեք։ Տղամարդիկ էներգիա չունեն։ Մենք ենք իրար տալիս էներգիա, եւ մեր ընկերուհիները, եւ մեր ծանոթները, կոլեգաները, կանայք։ Երբ որ մենք գալիս ենք մեր ամուսինների մոտ, որպեսզի բողոքենք, խոսենք, պատմենք, որ նա մեզ լսի, գիտեք ինչ ա լինում տղամարդու հետ։ Ինքը իր մտքի մեջ սկսում է այդ հարցերը լուծել։ Դու ուղղակի խոսում ես, պատմում ես, իսկ քո ամուսինը սկսում է հարց լուծել։ Մամայի հետ, քրոջ հետ, բարեկամների հետ, կոլեգաների հետ, ստեղ չշփվի, այնտեղ աշխատանքի չգնա, ստեղ էս հարցը ոնց լուծենք, իրանք այդպես են։ Իրանք տրամաբանական ուղեղ ունեն։ Դրա համար մենք պետք է սովորենք, աղջիկներ, իրար հետ ընկերություն անել։ Մենք իրարից պետք է էներգիա վերցնենք, զրուցենք իրար հետ, պատմենք իրար։